Իսուս եկավ եւ կերսեցածիները ազատեց այդ խենթերեն, այդ թիվը հարվածներեն, որոնց պատճառով մարդիկ չէին գրնար նույնիսկ քերեսման երթ։ Մարդիկ այդ ճամփաներեն չէին գրնար, գվախնային, որովհետև քազազած էին, կվնասեին մարդոց։ Իսուս եկավ եւ զիրենք ազատեց այս թիվը հարվածներեն, բայց անով հանդերձ մենք կսպասեին օրինակի համար մարդիկ հավաքվին, քերեսմանները քան, ասեն, օ, շնորհակալ ենք դեր, փառք ես դեր, որ դու մեզի կարողացար ազատել այս խենթերեն, այս տիվա հարվածներեն, եւ մենք հանգստացանք, փառք ու երկրպագություն ու շնորհակալություն քեզ։ Բայց ճիշտ հագարակը բադայեցավ։ Եկան եւ Իսուսին ինչ ասին, խնդրեցին, որ ինքը իրենց սահմաններեն դուրս երթա։ Եվ սա գարձեմ միակ դեպքերն է, որ քաղաքը մերժե Քրիստոսին եւ սերեն քեզի չեն կուզեր քնա։ Ոչ քու բժշկությանդ գարիք ունին, ոչ քու օկնությանդ գար, մենք քո ենք, մեր վիճակեն մենք այսպես քո ենք, ուրիշ բան չեն կուզեր։ Սա առաջին դեպքն է։ Բայց բատմության ընթացքին առաջին դեպքը չէ։ Բատմության ընթացքին դեպքերը մի շառնակված են։ Հակառակ որ Քրիստոս հայտնված է ժողովուրդներու, իր առաքյալներու միջոցով, իր աշակերտներու միջոցով, հաստուցած են ավետարանը ամեն դեղ, եւ մարդիկ ծանոթացած են այդ վարդապետությանը, որը թեպի բրգության կդանի, միակ ուղիղ վարդապետությունը, միակ ուղիղ գրոնը, միակ մարդկային գրոնը, որ գրնա հաշտեցնել Աստված մարդուն հետ, կամ մարդը Աստուծո հետ։ Բայց առով հանդերձ գան ժողովուրդներ, որոնք մերժեցին, մերժեցին Քրիստոսը, չեն ուզեր այդպիսի Քրիստոս։ Այդպիսի ժողովուրդներեն մեկ առաջինը ով է, լսեք տեսնեմ, առաջին ժողովուրդը, որ մերժեց այս Քրիստոսը, չուզեր այս Քրիստոսը, խոսած ենք այդ մասին, բիդի որ գիտնակ, հրյաները, Աբրիս Էլո Աղաբաբյան, առաջին մերժող ժողովուրդը եղավ հրյաները։ Իսկ նաև մենք ալ բագաժ չենք, հայերս ալ բագաժ չենք։ Մենք առաջին քրիստոնյա ժողովուրդ եղանք, որ ընդունեցինք Քրիստոսը։ Այսօր մենք մեր ցերկով քերքեսացիներու նման, ասենք մենք այս Քրիստոսը այլևս չենք ուզեր։ Այս Քրիստոսը թող մնա միայն բատմության մեջ, որ մենք ժամանակին եղած ենք առաջին քրիստոնյա ժողովուրդ, եւ մենք Քրիստոսը մեր ցերկով հանեցինք մեր օրենսդրութենեն։ Եվ անգամ եւս ասեմ, մենք որպես քրիստոնյա ժողովուրդ, առաջին քրիստոնյա ժողովուրդ լալով որպես պետականություն, այսօր մեր պետականությունը քրիստոնյա չէ, աշխարհիկ պետություն ենք մենք։ Դա ինչ կնշանակե, եթե ոչ ուխ դա դրժություն, դա ինչ կնշանակե, եթե ոչ քերքեսացիներու նման երտալ հավաքվիլ Քրիստոսի մոտ եւ ասել իրեն, դեր այո գիտենք դունի չար մեր երկիրը, գիտենք դուն էչ միածինը կգոչվի քո անունովդ, որովհետեւ միածինդ իչար էչ միածին եւ այլն, բայց այդ բավարար է միայն պատմության համար, հիմա հերիք։ Մեզի մարդիկ ճանչցան, պատմությունները գրեցին, այդքանն էր մեզի։ Բայց մենք որպես ժողովուրդ այսօր քրիստոնյա ենք, քանի դոգոսը քրիստոնյա է, որովհետև քրիստոնյա ինչ կնշանակե սիրելիներ։ Քրիստոնյա կնշանակե քրիստոնյա ունենալ, Քրիստոսը ունենալ։ Բայց այսօր մեր ժողովրդի քանին Քրիստոս կա իրենց մեջ։ Բոլոր, եթե անունով բիդինայինք, մենք բոլորս քրիստոնյաներ ենք։ Եթե խաչը պիտի լա չափանիշը, որ գգրենք, բոլորն ալ քրիստոնյաներ են։ Բայց եթե քորձը պիտի լա չափանիշը, ապա ցույցը մեր գենցաղն է այսօր, մեր ժողովրդի ընդհանուր գենցաղն է այսօր, մեր ժողովրդը ինչպիսին է, մեծամասնությունը ինչպիսին է, մեծամասնությունը աստվածամերժ է քրիստոնեության կողին դակ։ Եվ դակավին կնահատելի է մարդիկ, որոնք գսեն, մենք
Քրիստոնյա չենք, մենք չենք ընդունիր Քրիստոսը։ Մենք չգիտեմ, մենք արևը գուզենք պաշտել մեր հին ժողովուրդներում, մենք չգիտեմ ինչ հստակ կսեն, բայց մեծամասնությունը չսեր։ Քրիստոնեության քողիդակ քրիստոնյաներ են, աստվածամերժներ են ներողություն, որոնք կմերժեն Աստված։ Ինչու կմերժեն Աստված? Որովհետև դա իրենց շահերուն կվնասե։ Հիմա կգարձեք, կերկեսացիները ինչու մերժեցին Քրիստոսը, որովհետև բժշկեց դիվարներուն, ոչ, որովհետև իրենց շահերուն վնասեց։ Ինչն էր իրենց շահերը? Կերկեսացիները որպես հետանոս ժողովուրդ, իրենք այդ հադուկ, ուրեմն այդ խոզերու բիզնեսը իրենցն էր, իրենց եկամուտը խոզերն էին, խոզերու պահելն էր։ Հետևաբար, եւ որ Քրիստոս եկավ, եւ այդ թևերը խոզերու մեջ մտան, եւ բոլորը քացին, հեղտամահ եղան ձովի մեջ, սատկեցան, քերկեսացիներուն բիզնեսը խփեց։ Ամեն ինչ իր մոտեցիր, բայց մարդու բիզնեսին ու քրբանին մի մոտենար դեր։ Հազիվ մոտենաս եւ տբնաս մեր քրբաններուն, մեր բիզնեսին խանգարես, քու վարտաբերությունդ խանգարե մեր բիզնեսը եւ մեր դրամները։ Մենք քեզի պետք չունենք, մենք քեզ քանենք։ Իսկ եթե պիտի քաս ավելի մեզի քաչալերես, ավելի մեր դրամները շատցնես, մեր բիզնեսները մեծնես եւ այլն, 1000 բարի եկուր քեզ կընդունի, բայց դե ոչ չենք ընդունի։ Անոր համար այսօր աշխարհի մեծամասնությունը քրիստոնյաներում, մենք չենք խոսիր աստվածամերժներու մասին, մենք չենք խոսիր անհավատներու մասին։ Քրիստոնյաներու մեծամասնությունը այսօր ինչու գմերժե քրիստոնեությունը, կամ ինչու գմերժե Քրիստոսը, որովհետև Քրիստոսը չի համապատասխաներ իրենց ցանկություններուն, իրենց կյանքին, իրենց բիզնեսին։ Եթե Քրիստոսը քեզի գսե արդարությամբ պիտի վաստակես քո հացից, եւ դու որոշ շահ մգրնաս շահի, բայց դու մարդուն գխապես, ինչպես կգրնաս ընդունել Քրիստոս, ընդհակառակը դու կվտարես Քրիստոսը։ Եթե Քրիստոս քեզի պիտի ասե, սիրելի հայ ջան, սիրելի բարեկամ ջան, գշիրքի մեջ մի խապեր, գշիրքդ եթե 1 կիլո է, 1 կիլո թողելա, արդար շահդ գրնաս վաստգիլ առանց խապելու, բայց եթե քու կիլոդ 900 գրամ է, որպեսի դու 100 գրամ քաշես մարդ, խապես մարդուն, Քրիստոս այնտեղ քեզի ամիջապես ոչ պիտի ասի, եւ դու բնականաբար պիտի չընդունիս Քրիստոսը, այսինչ Քրիստոսը գխանգարե իմ շահերը, գխանգարե իմ բիզնեսը, եւ անոր համար մարդիկ կհրաժարին։